Հրավիրել էինք խորհրդարան, գերիների հարցով քննարկում էր ընթանում, մի շարք աղմուկահարուց հայտարարություններ նա կատարեց, հետո պարտադրվեց, որ այսպես հայտարարություններից հետո արդեն ճեպազրույցի զուգընթաց աշխատանքից ազատվել է, նախասրահ վերաբերյալ ինչ կասեք, և այսօր էլ տեսնում ենք նա ձեր աշխատասենյակում է, ինչ նպատակով, և տեղյակեք ազգային անվտանգության ծառայությունում իրեն ինչ են ասել, և ընդհանրապես գործ կա, թե պարզապես հրավիրել են։ Խնդրեմ հարցերը հերթոտ, եկավ այդքան չհիշեմ, հա, նայեք, Բորիս Ավակյանին հրավիրել ենք ստեղ, որպեսի աշխատանքային քննարկում անենք, երիների հետ կապված հարցերով տեսնենք, ոնց կարանք խումբ ձևավորենք, ու այդ խումբի ինչքան նպաստավոր կլինի։ Չեմ կարծում, որ որևէ աղմկահարուց հայտարարություն արել Բորիս Ավակյանը, բայց իրան ազգային ժողովի շենքից դուրս ուղեկցելուց իրա ձեռքին զանգ եկավ ու իրեն տեղեկացրին, որ Արայիկ Հարությունյանը ուզում է իրան ազատել աշխատանքից։ Իմ համար դա շատ անթույլատրելի երևույթ է, որովհետև դրանով հարվածում են Հայաստանի ազգային ժողովի ինստիտուտին, նախ մամուլում հրապարակեցին, որ չի հանդիսանում ինքը փոխնախարարը, իսկ ստացվում է, որ ազգային ժողովի պատգամները չեն հասկանում, որ մենք անչում աշխատանքային քննարկում անելու, ու երևի մամուլի ճնշման տակ հետո իրանք ուղղեցին, ասացին, որ այսօր ենք ազատել Բորիս Ավակյանին, ու չեմ հասկանում դրանով ինչ են ուզում կանխեն, հա, որովհետև մենք հանդիպել ենք երիների հարցով որևէ բան քննարկելու։ Եթե դուք Բորիս Ավակյանին ազատում եք աշխատանքից, ինչ եք ուզում կանխեք, այսինքն որ այդ աշխատանքային խումբը չստեղծվի, գերիների հարցով չզբաղվենք, նպատակը ո՞րն է Բորիս Ավակյանի։ Ու մի գուցե, հա, այսինքն ուզում եմ հասկանամ, նպատակը ո՞րն է, որ այդ քննարկումից հետո ինչ աշճանի այդպես ցանկությունն եք ազատելու, որ ունիք չեք համբերում հաջորդ օրը, որովհետև ես Բորիս Ավակյանին ուղեկցում եմ, իր ճանապարհին զանգակալ, իսկ մի ժամվա մեջ իրեն ազատում են աշխատանքից, դա անթույլատրելի երևույթ է, դրա հետևանքները շատ տարօրինակային։ Ասում եք, որ պաշտոնական դիտարաշահում կա, համաձայն եք այդ դիտարկման հետ։ Ինձ թվում է մամուլում հրապարակվել է, հա, Բորիս Ավակյանի ցանկացած խոսք, կարակ ասեք այդ որտեղ է պաշտոնական դիրքի չարաշահում, եթե ինքը իր ունեցած ինֆորմացիան ու լավ գիտակցելով որ նա գաղտնիք հանդիսանում որը չէ, կիսվել է պատգամավորների հետ, հիմնական շեշտը դրվել է նրա վրա, որ աշխատանքային խումբ ստեղծենք, ինչ կա տեղ պաշտոնական դիրքի չարաշահում, հա, գերիների հարցով զբաղվելու։ Բայց քաղաքական հայտարարություն էր պարոն Ավակյանին, և նա քաղաքականություն պատրաստվում է մտնել, թե ոչ, այս մասին ինչ տեղեկություններ ունեք։ Երեկվա հայտարարությունները, օրինակ Լուսավոր Հայաստանից էլ ասացին, որ կարծում են քաղաքական հայտարարություններ կար երեկվա նրա խոսքի մեջ, պատրաստվում է մտնել քաղաքականություն։ Գիտեք ինչ, հիմա տենց համընդհանուր տենց տեքստեր հնչեցնելը հեշտ է, խնդրում եմ մի ժամանոց հանդիպման մեջ թողեցին քաղաքական հայտարարությունը, որ մասն է, հա, դուք այսինքն այդտեղ քաղաքական հայտարարություն չեք տեսնում, որը որտեղ մենք չենք հանդիպել քաղաքական հանդիպման, հա, մենք հանդիպել ենք գերիների հարցով զբաղվելու, սա քննարկումները գնացել է գերիների հետ կապված հարցը, քաղաքականություն պարոն Ավակյանը, որը եթե պարոն Ավակյանին հանդիպեք, կարծենք ես պարոն Ավակյանի փաստաբան չեմ, խորհրդարան եկել է երեկվա միջադեպից հետո, որ քննարկենք, հասկանանք մենք հնարավորություն ունենք շարունակելու մեր այն ինչ որ ինձ թվում է մենք այդ փուլից դուրս ենք եկել, որ տենց հարցերում մեղավորության մենք հասկանում ենք մենք ինչի տակ ենք մտնում, ու չեմ կարծում, որ մեղավորության խնդիր կա։ Նրանից եթե պարոն Ավակյանը գտնում է, այսինքն հիմնականում նրա ասած այն է, որ իմ քայլի պատգամավորներին քննադատեց, որ այսպես PR-ով չզբաղվել, ես սլակներին վայր Մուրադովի ուղղությամբ, որ դա է հիմնական ասելիք, այսինքն այստեղ դուք քաղաքական գնահատականներ չեք տեսնում, չէ, նայեք, կարծես երի դա նկատուն է, երբ ասում են լավ բացատրեմ, հա, նայեք, ինքը ինչ է հնչեցնում, ասում է Մուրադովը եւ ինքը, հա, զբաղվում են երիների հարցով, ինքը ասում է անթույլատրելի է, որ Հայաստանի ազգային ժողովի պատգամավորը երիների ծնողներին ասում է դիմեք դեսպանին, թո դիմի Վլադիմիր Վլադիմիրովիչին, այսինքն մեր քաղաքացին պիտի դիմի մեր պաշտոնյային, հա, ինքը ասում է դա անթույլատրելի է, ու երբ որ որոշ հայտարարություններով մեղքը բարձրում են Մուրադովին, ինքը համարում է ինչ-որ մասով իր վրա, իսկ ինքը լավ գիտի, թե իրանք ինչ ջանք են գործադրել, ուղղակի հորդորում է, որ նմանատիպ հայտարարություն չանենք, հա, ասես դրա քաղաքականը ո՞ն է։